Կորոնավիրուսի համավարակը առաջ քաշեց լուրջ մարտահրավերներ։ Ստեղծված իրավիճակը եւ դրական եւ բացասական ազդեցություն է թողել նաեւ կրթության ոլորտի վրա։ Կրթության փորձագետ Սերոբ Խաչատրյանը շեշտում է, դրական կողմերից էր օրինակ այն, որ դասավանդողները հասկացան, որ թվային տեխնոլոգիաներին տիրապետելը կարևոր է, սովորեցին նոր հմտություններ։ Մի բան կարող ենք փաստել, որ այնիշ տեղի ունեցավ այս 1.5 տարում, չէր եղել նախորդ, ասենք 10-20 տարիներին։ Այսինքն այս 1.5 տարում ուսուցիչներն ու դասախոսները ավելին սովորեցին, քան նախորդ տասնամյակները միասին վերցրած։ Սա կարծում եմ շատ դրական միտում է, որը անշուշտ հետագայում մենք նաև կզգանք դրա դրական հետևանքները։ Մյուսը այն էր, որ հեռավար ուսուցման ժամանակ ընտանիքները որոշակիորեն ավելի ինտենսիվ ձևով ներգրավեցին ուսուցման մեջ։ Քանի որ երեխաները, ուսանողները դասերը անում էին տնից, ծնողները հնարավորություն ունեցան նաև հասկանալ, իմանալ, թե ինչպես են դասավանդում իրենց երեխաներին, ինչ են դասավանդում, շատերը նույնիսկ ներգրավեցին, իրենց էլ հետաքրքրեց այդ թեմաները, սկսեցին երեխաների հետ սովորել եւ արդյունքում ընտանիքում կրթության հանդեպ հետաքրքրության որոշակի աճ եղավ եւ ծնողները նաեւ ինչ որ իմաստով պատկերացում ունեցան, թե ինչպես են աշխատում ուսուցիչները, դասախոսները իրենց երեխաների հետ։ Սա նույնպես կարծում եմ կարևոր էր։ Մյուս դրական ազդեցությունն այն էր, որ նաեւ ուսուցիչների միջև բավական մեծ համագործակցություն ծավալվեց, այս ընթացքում ձևավորվեցին բազմաթիվ ուսուցչական խմբեր, հիմնականում on-line, որոնք իրար օգնում են, աջակցում են եւ փորձում են գտնել, այսպես ասած, խնդիրները լուծելու, միմյանց սովորեցնելու ճանապարհներ։ Եվ իհարկե շատ կարևոր էր ռեսուրսները։ Մենք բավական քիչ on-line ռեսուրսներ ունեինք, բայց այս ընթացքում շատ ուսուցիչներ տեսանյութեր նկարահանեցին, նույնիսկ աշակերտներ եղան, որոնք տեսանյութեր էին նկարում դասերի, եւ հիմա մենք ունենք բավական հարուստ ռեսուրսներ, որոնք կարող ենք օգտագործել։ Կրթության փորձագետի գնահատմամբ բացասական կողմերը ինչ որ իմաստով կապված էին դրականների հետ, դրանք առանձին չէին։ Թերևս ամենամեծ խնդիրը այն էր, որ պարզվեց, որ հասարակության մի զգալի մաս, ըստ նախարարության տվյալների 20% աշակերտների չունեն սարքեր։ Բայց սա միայն մի մասն է խնդրի, որովհետև կային բազմաթիվ աշակերտներ, որոնց սարքերը թեև իրենք ունեին, բայց բավարար չափանիշներ չունեին, բավարար որակ։ Ինտերնետի որակն էր շատ դեպքերում խանգարում, պարբերական անջատումները, ոմանց համար ինտերնետը լրացիչ ծախս դարձավ։ Բացասական էր նաև այն, որ շատ երեխաներ թեև ունեին տեխնիկական միջոցներ, բայց տանը չունեին պայմաններ, այսինքն ընտանիքը ապրում է մեկ սենյականոց բնակարանում կամ երկու եւ մի քանի երեխա են սովորում դպրոցում եւ երեխաները չունեն, այսպես ասած, մասնավոր տարածք, որտեղ իրենք կարող են առանձնանալ եւ իրենց դասը անել եւ մեկ երեխայի մասնակցությունը դասին հնարավորություն չէր տալիս, որ մյուսը նույն սենյակում նստած մասնակցեր։ Սա նույնպես շատ լուրջ խնդիր է եւ մենք հասկացանք, թե ինչքան խոցելի են անապահով խավերը եւ կարծում եմ, որ այս համավարակից հատկապես իրենք տուժեցին։ Այսպիսի խնդիր կար նաև ուսուցիչների շրջանում։ Պարզվեց, որ ոչ բոլոր ուսուցիչները ունեն համակարգիչներ, ոչ բոլոր ուսուցիչները ունեն սմարթֆոններ, բայց քանի որ նրանց թիվը քիչ էր, դպրոցները կարողացան իրենց ռեսուրսներով օգնել, այսինքն դպրոցից համակարգիչներ տրվեցին, նաև այլ աջակցություններ եղան եւ քիչ թե շատ ուսուցիչները կարողացան դասերը անցկացնել։ Երկրորդ բացասական կողմը այն էր, որ որքան էլ մենք նշենք, որ ուսուցիչներն ու դասախոսները շատ բան սովորեցին, այնուամենայնիվ ակնհայտ է, որ այն դասերը, որոնք անում էին իրենք, ոչ միշտ էին որակյալ, որովհետև եթե դու պարզապես Zoom-ը կարողանում ես միացնել, դա դերևս չի նշանակում, որ դու դաս ես անում, որովհետև հեռավար կրթությունը ունի հսկայական գործիքակազմ։
Դու պետք է տիրապետես որոշակի գործիքների, որոնցով կարողանաս հեռավար դասը հետաքրքիր անել։ Եթե դու հեռավար դասը անում ես սովորական դասի կրկնությամբ, միայն այն տարբերությամբ, որ համակարգչով ես անում, դա սխալ է։ Եվ այստեղ իհարկե մենք ունեցանք կարծում եմ շատ ձախողումներ։ Բացական կողմերից մեկը այն էր, որ տևական ժամանակ տուժեցին կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաները։ Այդ ժամանակ արգելված էր տնայցեր կատարել, իսկ կան երեխաներ, որոնց պարզապես իրենք չեն կարող նստել համակարգչի դիմաց եւ դաս անել, եւ պետք է մեկը այցելի իր հետ աշխատի, բայց սկզբնական շրջանում խիստ էին պայմանները, անորոշ էր համավարակը եւ կարելի է ասել նաեւ, որ նախարարությունն էլ պատրաստ չէր իրավիճակին եւ կարելի է ասել մի 6-7 ամիս կապկու երեխաները մնացին այսպես առանց լուրջ աջակցության, մինչև ինչ որ մեխանիզմներ մշակվեցին, կորոնավիրուսը թեթևացավ ավելի եւ հնարավոր եղավ նրանց նույնպես աջակցել։ Որքան էլ առկա ուսուցումը նախընտրելի է, պետք է պատրաստ լինել ապագա հնարավոր մարտահրավերներին, ստեղծված իրավիճակից էլ դասեր քաղել։ Առաջին հերթին իհարկե պետք է այնիշ տեղի ունեցավ այս ընթացքում ինստիտուցիոնալացնել, որովհետև մարդիկ ունեն նաև այսպես կարճ հիշողության խնդիր եւ հնարավոր է, երբ որ իրավիճակը մի փոքր բարելավի, իրենք անմիջապես մոռանան կամ հենց որ վերականգնվեն, հա, դեմարդեմ դասեր էլի արժեք ձևով, իրենք կարող են նորից մտածեն, որ լավ, էլի պետք չի այդ համակարգիչը։ Պետք է ինստիտուցիոնալացնել։ Օրինակ, լավ կլինի, եթե բուհերը, օրինակ, շաբաթը 1 օր հեռավար դասեր անեն։ Այսինքն ուսանողը 4 օր գալիս է համալսարան, 1 օր տանից հեռավար է անում, որպեսզի այդ հմտությունները դասախոսների, ուսանողների շարունակեն օգտագործվել։ Շատ առաջադրանքներ, շատ գործողություններ անում ենք հեռավար, ինչու ոչ որոշ ժողովներ, որոշ քննարկումներ կարող են լինել հեռավար, թվային գործիքների օգտագործմամբ։ Սա նույնպես շատ կարևոր է եւ սա պետքա մենք ինչ որ ձևով մտցնենք, հա, մեր փաստաթղթերի մեջ եւ թույլ տանք, ասենք օրինակ հեռավար դասերի իրականացում, օրինակ, եւ դա արդեն փառք Աստծո արվել է, ենթադրենք որևէ աշակերտ առողջական պատճառներով չի կարողանում դպրոց գալ, ասենք ոտքը կոտրել է եւ պետք է 40 օր պարկի։ Ինչու չեն կարող այդ երեխայի համար, ասենք, հեռավար կրթություն իրականացնել։ Կամ ինչ-ինչ պատճառներով, հա, երեխան, ասենք, գնացել է մրցումների, հա, եւ պետքա բացակայի, ինչու չեն կարող իրեն հեռավար ձևով առաջադրանքներ տալ, ինքը ինքնուրույն իրեն հարմար ժամանակ կարողանա իրականացնել։ Այսինքն, այս գործողությունները պետքա ամեն ձևով մտցնել կրթական փաստաթղթեր եւ շարունակել, որպեսզի հետագայում մենք, եթե այսպիսի խնդիրների բախվենք, անմիջապես արձագանքենք։ Համակարգիչների հարցը, դպրոցները պետք է ունենան համակարգչային լուրջ բազա, որպեսզի նման դեպքերում կարողանան օգնել այն երեխաներին եւ ուսուցիչներին, որոնք չունեն այդ սարքերը։ Իսկ մեզ մոտ ցավոք սրտի դպրոցներում կան համակարգիչներ 10 հատ, 15 հատ, բայց դրանց մեծ մասը այնքան հին են, որ անպիտան են։ Դրա համար պետք է նաև դպրոցները ունենան ռեզերվային սարքեր։ Դրանք կարող են լինել տաբլետներ, համակարգիչներ, հեռախոսներ, որոնք նման դեպքերում տրվում են աշակերտներին եւ ապահովում է երեխայի կրթության իրավունքը։